کسی هم با دقیق لغای سینین چه است؟ تاکون نتباره چه سوزم خواست؟ ات که پرزه یا قانون بون چه کرده و این چو عبله چی خواستم؟ داوید، یه دو این که چه پرزه است؟ ես ամեն ինչ կանեմ, որ նրան նկատողություն դնեմ, հասկացա՞ք։ Դա ինչ ես նորմալ պայի, ում իս տիպին հենց անեմ, որ մարդը դուրս շպրտի քեզ։ Եթե հենց հիմա դուրս չգաս, ես քեզ դուրս կշպրտեմ։ Խճուն ա, մեր դասարանի խճուն։ Լուրջ ես ասում արա։ Դրան նայ։ Խնդրում եմ բաց արեք թեթրեր եւ նշեք։ Մորից ի՞նչ ա։ Ինչ եղավ, խաչատու։ Էդ ի՞նչ ա, արա։ Գնանք։ Ես ով կլինի։ Ես ո՞նայեմ ովը։